Barev Zez Barekamner, Yeterum Noriz Radik Shona, Mikhoskov, Genatsin Karaj. 68 ամյա Սեդա տատիկի մահվան պատճառ է դարձել նրա հասակակից պահածոն։ Ասում այնքան նստեցի ու սպասեցի սպիտակ նժույքով պրինցին, միջև մի օր խրխնջած պատուհանիս տակ, թոշակս էր բերել։ Մոտ հարուստ բիձա ովշում նստում է տաքսի, հասնում են տան մոտ, դեցուսախ տեղը բերում են էլի։ Հլում է կոպեկ, կոպեկ ես տաքսու շոֆերի փողը հաշվում տալիս ես տաքսու շոֆերը ֆրում ասում է։ Դնա շենարը, քո տունը շինգի ասում է, երեք տղետ էր նստը տաքսիս, ասում է իչ ավսկի չհարցրեցել ինչ ա բռնել, մետ 100 դոլարանոց տվեց իչ ավսմը, դու դրել կոպեկ, կոպեկ հաշվում ես վրես։ Մտաղա ջան, լսի, էնի միլիոնատերի տղայա, ես ով եմ, ես անտեր մարդ եմ։ Ամյատ միլիոնատեր բձայ ալում, ովշմ տղում պտի պսակի հարսանի քանում, որ ամեն ինչ ոտի դո տեղը տեղին սեղանները, իդյալական վիճակ էլի ովշմ, ամեն ինչը ակուրատնի սարքած, ամենա վերջում էլ տղան դեմը բանը դնում, մեշոքով սեմուշկայ է դնում, որ դուրս գալուց վեկալ են ովշմ մարդիկ չրտելով էթան լոքս չլնի էլի։ Ասախ գալի ուտում խմում են, կենացներ են խմում, վայ ապրես դու աղաջան, ապրես աղաջան, թակավոր ջան, ես ինչ հարսանիք ես կազմակերպե բան, վերջը հելնում է տունեթալու վախտը, ամեն մեկը մի բուր սեմուշկայ է վեկալում դրան դեմից, որ չրթելով գնա, մեկել մեկը մեկի ֆռում ասում է, ասում է, բայց դա ժլատ մարդ դուս եք ավել ես, ասում է, խի ախպեր, ասում է, սեմուշկին ինչ մանր սեմուշկայ է վերցել։ Իրեք պարավ նստած խոսում են իրար հետ, գյալա ջեն անում, ես առաջին ասում է, հաճախ լինում է, որ հացը վերցնում եմ, ճանապարհին մոռանում եմ, բերանս էի տանում, թե դնում էի սեղանին։ Ես երկրորդը ասում է, աղջի ադե էտի հեչ, ասում է, էտի սաղես մոտ էլ կա, դու իմ պրոբլեմը լսի, ասում է, քո պրոբլեմի ինչա։ Աղջի, ես էլ դուրս եմ գալի աստիճանի կեսն եմ հասնում, չեմ կարում կողմնորոշվեմ, վերև էի գնում, թե ներքև էի իշնում։ Ես երրորդ պառավն ասում է, ինչ լավ է, ես էտես պրոբլեմներ չունեմ, թու, բայ, էնով է լուրը ծեծում։ Ինչպիսին է լինում պապիկից թողած ժառանգությունը Ամերիկայում ու Հայաստանում։ Սաբար անցի նորոն քայլելով գնում է, հասնում է այդ հոսանքի պաստանչայի մոտ, տենում է վրեն գրած է, մուտքը խստի վարքելվում է, նայեմ ասում է, լավ հան ես, որ չգրեիք, յանեմ հերթի իրար էր ուտելու։ Սաբար անցի նորոն Facebook-ը քրքրում է, մի հատ սայթ է մտնում, դե կանչ է սայթ էր, որ մտնում ես ավտոմատ ռոբոտը SMS է ուղարկում, բարև ձեզ, ինչով կարող ենք օգնել, նորոն բռնում տակը գրում է, եթե հնարավոր է փողով։ Սաբար անցի նորոն ովշում ուզում է այդ բարեկամի տուն, գնում է տանտեղը գտնում է, ես դարպասի վրա գրած ալում, զգուշացեք ներսում շատ չար թութակ կա։ Ասում է, չար թութակս որը պտերնի, դուրը բացում մտնում աներս, մեկ էլ թութակը ընդիս գորում է, ռեքս բրնի դրան, ռեքս։ Ես պապը երկու թորների հետ տղա աղջիկ ովշում գնացքով տեղ գնալուց են ելնում, մեկ էլ սրանց կուպեի դուրը մեկը բացում է, մի հատ ջայլ տղա, ասում է, հայրիկ ջան, ժամացույց կա մոտդ, մի հատ ժամ կասես, ասում է, չէ, ժամ չկա մոտներս, գնա։ Թորը ասում է, պապի, ախր ձեռի ժամացույց կա կապած, ասում է, այդ մարդուխի ժամը չասեցի, որ, ասում է, բալա ջան, դու շատ բան չես հասկանում, ասում է, ինչը չեմ հասկանում, այդ պապի, ինչ կլներ, ժամ ասեր, մտաղա ջան, ես պտի ժամ ասեի, ինքն էլ ասեր շնորհակալություն, ես էլ ասեի խնդրեմ, ինքն էլ ասեր շատ սիրալի եք, խոսակցություն բացվեր, ես էլ հրավիրեի իրան մեր մոտ մի հատ սուրճ կամ թեյ խմելու, այդ սուրճ խմելու ընթացքում քրոջդ կտենար, կսիրա արվել, հետո կգալ իրա ձեռը խնդրել, է բա մեզ պես պեսացու պետքա, որ ասկի ժամացույց չունի։ Ես մեկը գնում եմ միատ իմ աստում բիձու մոտ, ասում եմ, հայրիկ ջան, ոնց իմանամ են իմ սեփական թերությունների մասին։ Սպիձեն նայեմ, ասում եմ, լսի տղա ջան, գնա, կնգատ, մի բան մետ կեղտ բռնի վրեն ու ասա էսի սենշին ինենց է։ Ասում է, ու մենակ դու սպասի, թե ինքը քո թերությունները ոնց է հատ-հատ դնում քո դեմը, ու ոչ միայն քո թերությունները, քո քրերի, ախպերների, ընկերների, հարևանների, ծանոթ, անծանոթ, սաղի թերությունները կհանի կդնի դեմը, տղա ջան։
esparavnu bidze milaret hosu men esparava bidzu nasma bidza voli es mernem veres klaces bidze nasma avos chem latsi aykene ge vos chem latsi urakhutuni tsenes klatsem ches patkerasna mi khoskov eskana chenk moranum bajan ortagervel u chenk moranum sekhmel like hajovutyun